Բարձր սիրելի հայրենակիցներ, ես շարունակելով թեմատիկ զրույցների մեր ավանդույթը, այսօր նախապատրաստել եմ մի թեմա, որը կոչվում է արտախորհրդարանը և վերաբերում է այն անհասկանալի ձևաչափով հանդիպումներին, որոնք 2020 թվականից Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի վարչապետը, նախաձեռնել է անհասկանալի քաղաքական ուժերի հետ։ Որպես իմանանք, թե այդ պարբերաբար ամիսը մեկ անգամ գրեթե մեզ ներկայացվող հաղորդագրությունները ինչի մասին են, ում են վերաբերում, ովքեր են նրա այդ առեղծվածային խորհրդականները, ինչ հարցեր է դրանց հետ քննարկում, ինչ իրավական հիմքեր գոյություն ունեն դրա համար եւ այլն։ Իհարկե չեմ կարող մինչև թեմատիկ զրույցին չանդրադառնալ այս սահմանային իրավիճակին։ Ռոպեներ առաջ պաշտպանության նախարարությունը հայտարարեց մեր կողմից, հայկական կողմից մեկ զոհի եւ եւս մեկ վիրավորի մասին, ինչը շատ ցավալի է, եւ ես ուզում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել այն բանի վրա, որ արդեն մի քանի օր շարունակվող ինտենսիվ մարտական գործողությունները, նրանք սովորական սահմանային միջադեպ դասակարգման հետ այլևս առնչություն չունեն, որովհետև հակառակորդի կողմից ենթադրվում է, նաև մեր կողմից կիրառվում է հրետանային միջոցներ, ծանր հրետանի, ականանետեր, անօթաչու թռչող սարքեր, որոնք որ հատուկ տիպի սպառազինություններ են և վկայում են մարտերի խորության, ինտենսիվության և ուժգնության մասին։ Թե իրականում ինչ նպատակներ ունի թշնամին սպասվող հերթական հանդիպումներից առաջ Հեյդար Ալիևի ծննդյան հաջորդ օրվանից սկսած և ուղղությունը, որը ստերության արդեն մոտարապես մեկ ամիս խափանել է սոտքի ոսկու հանքավայրի, որը ամենակարևոր տնտեսական նշանակության կազմակերպություններից մեկն է, որի մի մասին կեսին նրանք տիրացել են Նիկոլ Փաշինյանի ուղղակի մի գրչի հարվածով նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, մյուս մասի գործունեությունը ստերության խափանել են և չի բացառում, որ նրանք ցանկանում են ամբողջությամբ զավթել այդ հանքավայրը և դրանք տալ բրիտանական ընկերությունների շահագործման։ Մեր տեղեկություններով այդ հանքավայրի այն մասը, որ անցել ադրբեջանական վերահսկողության, հանձնվել է բրիտանական ընկերությունների կողմից շահագործման։ Մի խոսքով, չնայած պաշտպանության նախարարությունը հայտնել է մարտական գործողությունների որոշակի նվազման միտումների մասին, սակայն կիրառվող սպառազինությունները, միջոցները ցավոք սրտի վկայում են լայնամասշտաբ էսկալացիայի վտանգների մասին, ինչի մասին որ խոսում էր Նիկոլ Փաշինյանը և ամբողջ պետության ղեկավարությունը այս ողջ ժամանակաշրջանում, որ սպասում է լայնածավալ էսկալացիա։ Հետևենք իրադարձություններին, դրան մենք առանձին կանդրադառնանք և վերադառնանք այսօրվա մեր թեմային։ Այսպես, արտախորհրդարանը, ինչով է, ինչ արտախորհրդարանական ուժերի ձևաչափը ընտրել Նիկոլ Փաշինյանը, ովքեր են դրան անդամակցում, ովքեր են այդ մարդիկ և ինչ հարցեր են դրան քննարկում։ Նախ ասեմ, որ մեր երկրի սահմանադրության և կառավարության, ուրեմն կառուցվածքի և գործունեության կարգի մասին օրենքը նախատեսում է, որ կարող են լինել խորհրդակցական մարմիններ։ Սահմանադրությամբ երկու տիպի խորհրդակցական մարմին է նախատեսվում։ Մեկը անվտանգության խորհուրդն է, վարչապետինքից խորհրդակցական մարմի, որի գործունեությունը կարգավորվում է առանձին օրենքով, դա գոյություն ունի, միշտ է գոյություն ունեցել, հիմա էլ գոյություն ունի։ Մյուսը դա հանրային խորհուրդն է, որը սահմանված է սահմանադրությամբ էլի, և սահմանադրության, ես ասեմ ձեզ, որ հոդվածն է, կապչունի, այստեղ բանն է գրել, անվտանգության խորհուրդը 152-րդ հոդվածով է, և առանձին կարծում դեր կտակը գտնեմ, 161 հոդված վերաբերում է հանրային խորհրդին, այսինքն սրանք սահմանադրական մարմիններ են, որոնք պետք է գոյություն ունենան, բայց գոյություն օրինակ իդեպ ասեմ, որ կառավարության կայքում ոչ մի տեղեկություն չկա հանրային խորհրդի առհասարակ գոյության մասին, բայց կա ասենք օրինակ
Հակակոռուպցիոն քաղաքականության խորհուրդ, նման խորհրդակցական մարմին գոյություն ունի։ Գոյություն ունի կառավարության կառուցվածքի եւ գործունեության կարգի մասին օրենք, որի 7-րդ հոդվածի 16-րդ մասը սահմանում է. Վարչապետն իրավասու է կազմավորելու խորհրդակցական մարմիններ, որոնց ղեկավարումը կարող է հանձնարարել համապատասխան փոխվարչապետին։ Իսկ կարող է ինքը ղեկավարել այդ խորհրդակցական մարմինը, կարող է հանձնարարել փոխվարչապետին։ Այսինքն, եթե ինքը ուզում է ստեղծել արտախորհրդարանական քաղաքական ուժերից կազմված խորհրդակցական մարմին, ապա օրենքը ենթադրում է, որ վարչապետի որոշումով պետք է այդ մարմինը ձևավորվի, նրա աշխատակարգ սահմանվի, որպեսզի պարզ լինի, ովքեր են ընդգրկված դրանում, ինչ մեթոդով, ինչ սկզբունքով, այդպես բան գոյություն չունի։ Հիմա այն պաշտոնական հաղորդագրությունները, որ ամեն ամիս տարածում են այս մի քանի փոքր խմբակով հավաքվելու վերաբերյալ, ձևակերպել են այսպես. արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողով։ Այսինքն, նման մարմին վարչապետի որոշումով չի ստեղծվե, կարգ գոյություն չունի, թե ովքեր պիտի լինեն դրա կազմում, պարզ չի, թե ինչ սկզբունքով են ընտրվել այդ մարդիկ։ Օրինակ, արտախորհրդանական ուժ նշանակում է դրանք այն քաղաքական ուժերն են, բնականաբար, որոնք որ խորհրդանում չեն անցել։ Հայաստանում գրանցված է մոտավորապես 70 քաղաքական կուսակցություն, պարլամենտ են անցել ընդամենը 3 քաղաքական ուժեր, որոնց մեջ երևի ընդհանուր թվով երևի 4 կամ 5 քաղաքական կուսակցություն։ Հարց առաջանում է 65 կուսակցություններից մնացած Նիկոլ Փաշինյանը ինչ սկզբունքով է ընտրել, ենթադրենք 6 հոգու կամ 7 հոգու, որոնց է պարբերաբար հանդիպումներ է իրականացնում։ Այն դեպքում, երբ որ սահմանադրությամբ նախատեսված խորհրդակցական մարմինը, հանրային խորհուրդը բացարձակապես տապալելա եւ ձախողվելա դրա գործունեությունը։ Օրինակ, հանրային խորհուրդը, այդ ինստիտուտը առաջին անգամ ստեղծվելա նախագահ Սերժ Սարգսյանի 2008 թվականի հունվարի 12-ի հրամանագրով։ Եվ այն ժամանակ նպատակը ինչն այլ է, դա եթե ժամանակագրությունը ուշադրեք, համընկնում է նրա պաշտոնը ստանձնելու ժամանակաշրջանի հետ։ Ընտրություններից հետո ինչ էր նպատակը, որ այն հասարակական գործիչները, գիտնականները, մտավորականները, հրապարակախոսները, ովքեր որ չեն ուզում դառնան պատգամավոր, նախարար, պաշտոններ զբաղեցնեն եւ այլն, բայց ակտիվ հասարակական գործունեությամբ են զբաղվում, ընդգրկվեն հանրային խորհրդի կազմում։ Հանրային խորհուրդն ուներ ուրեմն ճյուղային հանձնաժողովներ, որոնք մի մասը զբաղվում էր իրավական հարցերով, մի մասը տնտեսական հարցերով, մյուս մասը բնապահպանական հարցերով, տեղական ինքնակառավարման հարցերով, տարածքային զարգացման հարցերով եւ այլն, եւ ոլորտային քննարկումներ էին կազմակերպում հասարակությանը հուզող խնդիրների վերաբերյալ, եւ այնուհետեւ նախագահը պարբերաբար հանդիպում էր հանրային խորհրդի անդամների հետ եւ իրենք իրենց քննարկումների արդյունքները, իրենց առաջարկները ներկայացնում են նախագահին, որպես կանոն դրա կազմում ընդգրկված էին հանրության մեջ բավականին մեծ հեղինակություն վայելող, տվյալ ոլորտում հեղինակություն վայելող, փորձառու, ակնավոր, բոլորիս համար ճանաչված տեսանելի գործիչներ։ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով արդեն հանրային խորհուրդը ամրագրվեց սահմանադրությամբ։ Սահմանադրության 161 հոդվածը սահմանում է, որ հանրային խորհուրդը կառավարության խորհրդակցական մարմինն է, հանրային խորհրդի կազմավորման եւ գործունեության կարգը սահմանվում է օրենքով, եւ 2018 թվականի մարտի 7-ին ընդունվել է հանրային խորհրդի մասին օրենք, որը այդ հիմնական խնդիրները դրել է, այսինքն բոլորը չթվարկեմ, տա 6 հիմնական խնդիրներ է դրված, նրանք հիմնականում հանրությանը հուզող, հանրային նշանակություն ունեցող տարբեր հարցեր քննարկել եւ կառավարությանը ներկայացնել համապատասխան եզրակացություններ, առաջարկություն, այսինքն սահմանադրությամբ սահմանված մարմինը։ Հիմա տեսեք ինչ ճակատագրի առնացել այս հանրային խորհրդը ձևավորման պահին։ Ի սկզբանե 2008 թվականից նրա ղեկավարումը վերապահված էր Հայաստանի նախկին վարչապետ, պաշտպանության նախկին նախարար, քաղաքական գործիչ, առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավոր Վազգեն Մանուկյանին։
Վայտո երբ որ Վազգեն Մանուկյանը երկար ժամանակ ղեկավարել է հանրային խորհուրդը, հետո 2018 թվականին տեղ ունեցած Ադրբեջանա-Թուրքական հեղափոխությունից հետո այս իշխանությունները հայտարարեցին, որ հանրային խորհրդի կարիք չկա, որովհետև իրենք արդեն ժողովրդի ծոցից դուրս եկած իշխանություն են, իրենք արդեն ժողովրդի շահերն են արտահայտում, էլ իրանց հետ էլ ինչ խորհրդակցել, էլ ինչ, դες նման անմիտ պրիմիտիվ դինես դատողություններով իրենց բնորոշ մեկնաբանություններով սրանք հրաժարվեցին հանրային խորհրդի կարծիքը լսելուց, հանրային խորհրդին իր իրական դերը նշանակությունը հաղորդելուց, որի հետևանքով 2019 թվականի նոյեմբերի 13-ին Վազգեն Մանուկյանը հայտարարեց հանրային խորհրդից դուրս գալու մասին, ասինքն որովհետև ըստ էության իշխանությունները ականջալուր չէին այդ համանդրական մարմնի նրա կարծիքների եւ այլն։ Եվ դրանից հետո մի ամիս անց 2019 թվականի դեկտեմբերի 19-ին կառավարության որոշմամբ Նիկոլ Փաշինյանի առաջարկով հանրային խորհրդի նախագահը նշանակվում, այդ պաշտոնին իրապես չհամապատասխանող մի հատ քաղաքական գործիչ, շատերում Շիրինյան Բաբաջանյան Դաշինքի կազմում որպես падգամավորի տեխնացու իր քրոջ հետ միասին, իդեպ ասեմ քուրն էլ հայտնի Սեդա Սաֆարյաննա, Նիկոլ Փաշինյանի փաստաբան այդ մարտի 1-ի գործերով փաստաբան Սեդա Սաֆարյանը, որը որ հիմա ընտրվել է համանդրական դատանի դատավոր, այսինքն լինելով քաղաքական գործիչ, մասնակցելով քաղաքական պրոցեսների եւ այլն, ընտրվել է համանդրական դատանի դատավոր։ Իդեպ այդ Սյոպա Սաֆարյանի հրաժարականը, որ ներկայացրել է կառավարության որոշմամբ ինքս քիչ չի էլ ազատվել հանրային խորհրդի նախագահի պաշտոնից, ու դրանից հետո մինչ օրս հանրային խորհրդի նախագահ չի նշանակվել։ Հանրային խորհրդի նախագահ չի նշանակվել, հանրային խորհրդը փաստացի իր գործունեությունը դադարեցրել է, ոչ մի նիստեր չեն հրավիրում, ոչ մի խորհուրդներ չեն մշակում, ոչինչ չեն անում, բայց դրա փոխարեն պարզվում է, որ աշխատակազմ կա եւ այլն։ Ես կառավարություն վարչապետի աշխատակազմին հարցում եմ ներկայացրել, թե ինչ խորհուրդներ է տալի հանրային խորհրդին եւ այլն, որտեղ է գտնվում եւ այլն։ Եվ ստացել ենք հետեւյալ պատասխանը, որ խորհրդի աշխատակազմը իր գործունեությունը իրականացնում է կենտրոն վարչական շրջան Բյուզանդի 3 հասցեում։ 2022 թվականի ընթացքում խորհուրդը նիստ չի գումարել, հետևաբար նաև վարչապետին խորհրդատվություն չի տրամադրել։ Հարկ է նկատել, որ 2022 թվականի համար պետական բյուջեից խորհրդի պահպանման ծախսերի համար գումար չի վճարվել, խորհրդի պահպանման, բայց աշխատակազմը պահպանվել է։ Այսինքն հայտնում ենք, որ խորհրդի քարտողարությունը ունի 6 հաստիկային միավոր, որից 1-ը քարտողարության պետ, 3-ը ավագ մասնագետ, 2-ը մասնագետ, որտեղ թափուր է միայն քարտողարության պետի պաշտոնը։ Այսինքն այդ խորհրդի աշխատակազմի 6 հաստիկներից 5-ը այս ամբողջ ժամանակահատվածում զբաղված են, այս մարդիկ, ասենք պատկերացնում եք, օրը 5 մարդ գնում է աշխատավայր, որը գտնվում է Բյուզանդի 3 հասցեում, ոչ մի բան չի անում, որովհետև հանրային խորհուրդ գոյություն չունի, նիստեր չեն անում, չեն արձանագրում, առաջարկությունները չեն նախապատրաստում, նիստեր, այսինքն անելու բան չկա, իրանք են ասում, հանրային խորհուրդը նիստեր չի արել, պաշտոնական գրություն է, ու ոչինչ չանելու համար ամսական ստանում են աշխատավար, իրանք համարում են վարչապետի աշխատակազմի աշխատակիցներ։ Երևի այդ որ ամսական պարգևատրումներ են ստանում, իրանք էլ են ստանում այդ պարգևը, ասում եմ, ինչքան փող են ստացած, անձնական տեղեկությունը չեն կարող ասել, բայց գրում է, որ 6 հաստիկներից միայն 1-ն է թափուր, 5-ը զբաղված է, ու այդ խորհուրդը չի որ սպասարկում է այս վարչապետի ստեղծած անհասկանալի միավոր, այսինքն փաստացի Նիկոլ Փաշինյանը պատասխանատվություն է կրում համանդրությամբ նախատեսված մարմինը տապալելու եւ նրա գործունեությունը տապալելու համար, համանդրությամբ ստեղծված մարմին։ Հիմա գալիս ենք մինչև այս արտախորհրդարանական ուժերին հասնելը, նա ասենք խորհրդանից դուրս գտնվողների հետ ուզում է համագործակցի, հեսա կհասկանան, թե որից ու մա ընտրե։ Բանը վերլետ մեթ հասկանանք, եթե դու արտախորհրդարանականներին կարևորություն ես տալի, նշանակում է նախ պետքա կարևորություն տաս խորհրդարանական քաղաքական ուժերին։ Հիմա խորհրդանական քաղաքական ուժերին այս իշխանությունները լրիվ մեկուսացրել են հանրային կյանքից։ Օրինակ, ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքը նախատեսում է, որ ազգային ժողովի նախագահի մի տեղակալի
եւ այնտեղ հանրաժողովի նախագահներ կան, հանրաժողովի նախագահի տեղակալներ կան, նրանց պաշտոնները պետք է տրվեն ընդդիմության խմբակցությունների ներկայացուցիչներին։ Հիշում եք, Իշխան Սաղաթելյանը ընտրվել էր ազգային ժողովի փոխնախագահ, մի շարք հանրաժողովի նախագահներ ընդդիմության խմբակցություններից էին, բայց սրանք առանց այդ մարդկանց դիմումի, առանց որևէ բանի վերցրեցին եւ Իշխան Սաղաթելյանի եւ Վահե Հակոբյանի ազատեցին ազգային ժողովի որոշմամբ, պաշտոնան կարեցին իրենց իրենց ընտրված պաշտոններից։ Մյուս ընդդիմադիր հանրաժողովի նախագահներն ու տեղականներն էլ, որպես իր համերաշխություն իրենց գործընկերների, հրաժարական տվեցին բացառությամբ Թակոյի Թովմասյանի, ով մնաց մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանրաժողովի նախագահ, որպես անկուսակցական, նշելով իր կարգավիճակը որպես անկուսակցական։ Հիմա այդ հանրաժողովի հայտնի նիստից հետո, որտեղ իմ թեկնածություններ քննարկվում ՄԻՊ-ի ընտրության ժամանակ, ԿՊ-ն նաեւ նախաձեռնություն է ցուցաբերել, հիմա իրաց խմբակցությունում քննարկվում է նաեւ Թակոյի Թովմասյանին լիազորությունները ժամանակից շուտ դադարեցնելու, նրան պաշտոնանք անելու վերաբերյալ։ Այսինքն խախտել են Դոնթի բանաձևը, ազգային ժողովի կանոնակալ սահմանադրական օրենքի պահանջը, որով որ պիտի խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները ընտրված լինեն խորհրդարանի որոշ ղեկավար մարմիններում։ Դա հնարավորություն է տալի, որ այդ մարդիկ նաև լինեին ազգային ժողովի խորհրդի կազմում, իսկ խորհուրդ ունի որոշակի լիազորություն։ Փաստացի խորհրդարանական ընդդիմությունը զրկված է իր ֆունկցիաները կատարելու հնարավորությունից։ Բացի այդ, երբ որ սրանք ազգային ժողովում օրենքներ են ընդունում, մեծ մասը ոչ միայն քվեարկությունների, այլև քննարկումների տեղի է ունենում առանց ընդդիմության։ Այսինքն միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հավաքվում է ու ցանկացած օրենք, ցանկացած որոշում կայացնում են։ Այս մարդու իրավունքների պաշտպան ընտրությանն է, չէ՞։ Մաս առաջադրել են իրանց կողմից թեկնածու, քվեարկությունը մասնակցել են միայն ԿՊ-ի պատգամավորները, 69 կողմ, 0 դեմ, անվավեր չկա։ Այսինքն ըստ էության դա ոչ թե ազգային ժողովի որոշումներ է, այլ քաղաքացիական պայմանագրի խմբակցության որոշումներ է։ Ընդդիմությունը հաշվի չի առնում նրա կարծիքը օրենքների մշակման, օրենքների ընդունման ժամանակ։ Ես հիշում եմ, երբ որ ընդդիմությունը կազմակերպում է խորհրդանական լսումներ ազգային ժողով, իշխանական խմբակցությունից պատգամավորներ դրան չեն մասնակցում։ Այսքան ժամանակ մեր 8-րդ գումարման ազգային ժողով, ես հիշում եմ, 3 անգամ ընդդիմադիր խմբակցությունները խորհրդանական լսումներ են կազմակերպել, եւ դրանց մասնակցել է միայն բանը Գուրգեն Արսենյանը, այն իր հայտնի պրովոկացիոն ելույթով, որ Արցախի 120,000 մարդիկ պետքա զոհվեն ցեղասպանության ենթարկվեն, բայց չեմ ցիտում, էլ իր գաղափարն եմ ասում, որպեսզի Հայաստանի 3 միլիոն մարդը շարունակի ապրել, այդ խայտառակ պրովոկացիոն, սենսացիոն ելույթով։ Այդ միակ ԿՊ-ից պատգամավորն ա եղել, որ մասնակցել է ընդդիմության հրավիրած խորհրդանական լսումներին։ Ես սրա հետ միասին սրանք չեն ընտրում ընդդիմության առաջադրած ոչ մի թեկնածուի որևէ պաշտոնում, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում կլինի, հեռուստատեսության ռադիոյի հանրաժողովի կազմում կլինի, կենտրոնական բանկ կլինի, եթե ընդդիմությունը թեկնածուի առաջադրում, սրանք ոչ մի դեպքում երբեք չեն գնում ընդառաջ ընդդիմության հետ համագործակցելու կամ նույնիսկ տրամաբանական պաշտոններում ընդդիմության առաջադրումները պաշտպանելու համար։ Ավելին, երբ որ ընդդիմադիր պատգամավորները օրենսդրական նախաձեռնությամբ են հանդես գալի, ԿՊ-ն ոչ միայն դեմ է քվեարկում այդ նրանց օրենքների նախագծերին, այլև թույլ չեն տալի, որպեսզի այդ նախագծերը ընդգրկվեն ազգային ժողովի նիստերի օրակարգ։ Օրինակ բազմաթիվ դեպքեր ա եղել, Աղման Վարդանյանը, Արթուր Խաչատրյանը, Արծիկ Մինասյանը օրենսդրական նախաձեռնություններով են հանդես եկել, ԿՊ-ն դեմ է քվեարկել ոչ թե ընդունելուն, այլ որ այդ հարցերը առհասարակ ազգային ժողովում քննարկվեն։ Այսինքն սրանք որևէ իրենց քաղաքական կուսակցությունից, կուսակցություն ասած այդ որն է, իրենց հանցավոր խմբից բացի, ուրիշ որևէ քաղաքական ուժի հետ որևէ ձևաչափով իրական համագործակցելու պատրաստակամություն չունեն։ Հիմա գալիս ենք, ասում ենք, լավ, եթե դուք ֆորմալ ընդդիմության հետ, խորհրդանական ընդդիմության հետ չեք համագործակցում, ապա ո՞նց պիտի համագործակցեք արտախորհրդարանականի հետ։ Արտախորհրդարանական ուժեր այդ ձևաչափով Նիկոլ Փաշինյանի առաջի հանդիպումը
Եղել է 2020 թվականի հոկտեմբերի 12-ին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Սա այն ժամանակն է, եթե հիշում եք, որ արդեն սկսվել էր պատերազմը, ձևափոխել էր շատ վճռորոշ մեզ համար ողբերգական փուլ, այսինքն տեղի էր ունեցել Նիկոլ Փաշինյանի մեղքով ադրբեջանական ճեղքումը հոկտեմբերի 7-ի, 8-ի, մերժել էր առաջին առաջարկությունը Ռուսաստանի նախագահի կողմից դադարեցնելու մարտական գործողությունները եւ 12-ին հրավիրել էր, այսպես ասած, տարբեր քաղաքական ուժերի իրավիճակը ներկայացնելու համար։ Դրանից հետո եւս մի հանդիպում եղել է հոկտեմբերի 19-ին, եթե հիշում եք, հոկտեմբերի 19-ին նույնպես եղել է վերջին առաջարկը մինչև նոյեմբերի 9-ը կապիտուլյացիան, երբ հələ հանձված չէր Հադրութը, երբ հələ հանձված չէր Շուշին, այսինքն ամբողջ այդ տարածքները, որ Ադրբեջանը վերցրել էր, չկար, եւ շատ ավելի մեղ պայմաններով առաջարկվել է Իրան դադարեցնել պատերազմը, եւ ինքը այդ իրավիճակը ներկայացրել է արտախորհրդանական ուժերին։ Այդ օրը տեղի ունեցել է պատերազմի ընթացքում վերջին անվտանգության խորհրդի նիստը, դրանից հետո մինչև կապիտուլյացիա Նիկոլ Փաշինյան այլևս որևէ մեկի հետ չի խորհրդակցել, որևէ մեկի հետ ոչ մի հարց չի քննարկել եւ մենակ տարել է մեր պետությունը կործանման։ Ու այդ ժամանակ, այդ հոկտեմբերի 12-ի 19-ին մասնակցել են, օրինակ, ես կադրերում տեսա Էդվարդ Շարմազանովին, Իշխան Սաղաթելյանին, Ստեփան Դեմիրճյանին եւ այլ իթիվս այլ ուժերի, նաեւ որոշակի ներկայացուցչականություն ա եղել տարբեր ուժերի ներկայությամբ։ Դրանից հետո 2021 թվականին արդեն խորհրդանական ընտրություններից հետո ոչ մեկ այդ ելինքը չի հանդիպել, հարցեր չունի քննարկելու, հուլիսի 9-ին առաջին անգամ մի հատ նեղ կազմով հանդիպում ա կազմակերպում, որին մասնակցում են ազատական կուսակցության առաջնորդ Սամվել Բաբայանը, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության առաջնորդ Տիգրան Ուրիխանյանը, Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայ Նորիկյանը, Ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանը, դեմոկրատական կուսակցությունից Տիգրան Արզականյանը, որ ընդդեմ ներկայանալու իրավունք ունել ինքը այդ կուսակցության ընդամենը առաջի համարի տեխնացուն էր, որին կենտրոնական ընտրական հանձնաժողովը դադարեցրել էր նրա տեխնացության գրանցումը, Տիգրան Խզմալյան, Լևոն Շիրինյան, կուսակցությունների անունները չասեմ, էլի զուր չերկարացնեմ, Լևոն Շիրինյան, Մհեր Տերտերյան, Միքայել Հայրապետյան, Սեթրակ Աճեմյան, անհասկանալի, անհայտ ինչ-որ կերպարներ, մարդիկ եւ այլն, որներ, որ հայտնի է, շատ կասկածելի իրավիճակ, հեսա կներկայացնեմ դրանց մասին առանձին-առանձին։ Ուրեմն խորհրդակցական ժողով ձևաչափով առաջին նիստը տեղի ունեցել դրանից այդ հանդիպումից կարճ ժամանակ անց 2021 թվականի հուլիսի 24-ին, որին մասնակցել են Արամ Սարգսյան, Սամվել Բաբայան, Տիգրան Ուլիխանյան, Նորայ Նորիկյան, Դավիթ Սանասարյան, Տիգրան Խզմալյան, Լևոն Շիրինյան, Մհեր Տերտերյան, Միքայել Հայրապետյան, Սեթրակ Աճեմյան։ Ուրեմն ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյան այդ ձևաչափով էս մարդկանց հետ, որոնցից մի մասը աստիճանաբար սկսել են դուրս գալ, այլևս չմասնակցել այդ հանդիպումներին, մնացել է շատ ավելի փոքր կազմ, ընդհանուր առմամբ կազմակերպել է 16 հանդիպում, այսինքն եթե ասենք, որ դա առնում է այս 2021 թվականի հուլիսից, ստացվում է գրեթե ամեն ամիսը մեկ կանոնավոր այս մի քանի հոգու հետ սա հանդիպումը։ Մենք ուզում եմ իմանամ, էլի սրանցից սա ինչ խորհուրդ է ստանում, ասենք օրինակ, ի՞նչ է տղայանը Մհեր Տերտերյանից, օրինակ Մհեր Տերտերյանի մեկը մեր հասարակության մեջ, դրա կարծիքը լսած կա, ասենք օրինակ, մի ասուլիսի գնա, մի հարցի վերաբերյալ իր տեսակետը արտահայտի, ասենք օրինակ կուսակցության ղեկավարը, չէ՞, բայց եթե նա տեսակետ չունի, կարծիք չունի, հասարակական շփումներ չունի, գնում է Նիկոլ Փաշինյանի հետ, ի՞նչ է խոսում, ի՞նչ է քննարկում, կամ ասենք հայ, ի՞նչ է կոչում, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության ատենապետ Սեթրակ Աճեմյան, ասենք հիմա մեր հանրային կյանքին հետևող մարդի մեկը տես մարդու անունը լսած կա, ասենք այսքան մամուլի ասուլիստներ են լինում, քննարկումներ են լինում, հանդիպումներ են լինում, բացի Նիկոլ Փաշինյանի մոտ գնալուց այս մարդը ուրիշ ոչ մի տեղ ոչ հրավիրում են, ոչ գնում է, ոչ տեսակետ ունի, ոչ կարծիք, ի՞նչ քաղաքական գործի սա, ովքեր են սրանք, որ դուցա քթե սրանց։ Ուրեմն
Այս հանդիպումներին ամենապարտաճանաչ մասնակիցները, որ ոչ մի հանդիպում բաց են թողել, երկու հոգի են. Լևոն Շիրինյանը ու Մհեր Տերտերյանը. 16 բոլոր անգամներին սրանք մասնակցել են, 16-ին. 14 անգամ մասնակցել են Արամ Սարգսյանը, այս հայրանուն էլ ասեմ, Զավենի Սարգսյան, չեմ ուզում ասեմ Վազգենի եղբայր, որովհետև սա Վազգեն Սարգսյանի հետ նրա անունը կապել ուղղակի անարգանքա Վազգեն Սարգսյանի հիշատակին։ Ու Տիգրան Խզմալյանը 13 անգամ մասնակցել է Դավիթ Սանասարյանն ու Տիգրան Արզականցյանը։ Տիգրան Ուլիխանյանը երկու հանդիպումից հետո այլևս չի մասնակցում։ Սամվել Բաբայանը 2022 թվականից հետո այլևս չի մասնակցում, իսկ մի քանի հոգի էլ կան, որ երևի գնացել են, տեսել են անլուրջ է կամ չգիտեմ, հասկացել են, որ իրանց ընդամենը ֆոն են ապահովում, մանիկենի նման բերում իրանց նստացնում են ընդեղ, որ Նիկոլ Փաշինյանը մի հատ կադր նկարի, մի հատ տեղեկատվություն տարածի, թե չէ ինչ պիտի դրանց հետ քննարկի, ես դա չեմ հասկանում։ Ուրեմն մեծամասնությունը ինչ առանձնահատկություն ունի այս խմբավորումը, որը ամեն ամիս հանդիպում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Սրանց մեծամասնությունը ունեն ակնհայտ հակառուսական ուղղվածություն, որոնք որ իրենց հրապարակային խոսքում ոչ թե քննադատում են հայ-ռուսական հարաբերությունները, Ռուսաստանի ներկայությունը Հայաստանում եւ այլ վիրավորանք են հնչեցնում Ռուսաստանի նախագահի հասցեին, հայոյախառն արտահայտություններ են հնչեցնում, մասնակցում են հակառուսական հանրային միջոցառումներ, ասենք օրինակ բազմաթիվ անգամներ, ասենք Տիգրան Խզմալյանը ցերեկը գնում է մասնակցում է Երևանում Ռուսաստանի դեսպանության դեմ ինչ որ բողոքի գործողությունների, ռուս-ուկրաինական պատերազմի նվիրված ինչ որ մի ակցիայի եւ այլն, երեկոյան գալիս է կառավարության շենքում հանդիպում է Ռուսաստանը Հայաստանի վարչապետի հետ։ Բայց այսքանից հետո դուք հլը մարդկա որ Ռուսաստանին մտածում ենք, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է ու մեզ հետ պիտի դաշնակցային վերաբերմունք ունենա, բայց մեկ նրա նկատմամբ նրա թշնամիներին կառավարությունում ամենաբարձր մակարդակի ընդունելության արժանացնել։ Դուք մտածում եք, որ Ռուսաստանում դա չեն տեսնում, չեն հասկանում, ի՞նչ է կատարվում։ Կամ Լևոն Շիրինյան, ասենք նրա տեսակետները, նրա մոտեցումները, Արամ այդ Զավենի Սարգսյան, սրանք ակն Դավիթ Սանասարյան, սրանք հայոյանքներ են հնչեցնում Ռուսաստանի հասցեին, նրա ղեկավարության հասցեին, ու Հայաստանի վարչապետը դրանց հերի չի ընդունում, հետնել այդ ընդունելությունները կազմակերպում է ամեն ամսյա կտրվածքով, այսինքն ոնց որ հատուկ անի, որպեսզի ցույց տա, թե ինչ հակառուսականությունը Հայաստանում խրախուսվում է պաշտոնական ամենաբարձր մակարդակով, ընդ որում ոչ մի իրավական կարգավիճակ ռեժիմ չունենալու։ Ուրեմն հետաքրքիր է, որ այս հավաքի մասնակիցների մեծ մասը նաև նախկին իշխանությունների այն ամենաակնառու ներկայացուցիչներն են, որ ասում են նախկինների նախկիններ, ավելի նախկին, քան ասենք նախկինում եղած վարչապետը ո՞րն է, Արամ Զավենի Սարգսյանը Ռոբերտ Քոչայանի կառավարությունում եղել է վարչապետ։ Հիմա սրանց մասին ես առանձին խոսեմ, հիմա չեմ անդրադառնում։ Սամվել Բաբայանը եղել Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, պաշտպանության նախարար։ Տիգրան Արզականցյանը եղել է հանրապետական կուսակցության խորհրդի անդամ, ՀՀԿ խմբակցությունից ազգային ժողովի պատգամավոր։ Մհեր Տերտերյանը 2017-18 թվականներին եղել է Հայաստանի վարչապետի խորհրդական։ Եթե նախկին այդ որ ասում եք, հետաքրիրա ում նկատի ունեք։ Ասենք Արամ Սարգսյանը նախկին, չի՞, բայց նախկինում ինքը վարչապետ էլ է ու նախկին, չի՞։ Ուրեմն ովքեր են դարձել այս վերջին շրջանի սրա մասնակիցները այդ հիմնական հանդիպումները։ Հիմա առանձին Արամ Զավենի Սարգսյան։ Արամ Զավենի Սարգսյանը, որը հիմա հանրապետություն կուսակցության նախագահն է, վերջին խորհրդանական ընտրություններին, որ սրանց ասում են արտախորհրդանական քաղաքական ուժեր, իմիջ այլոց ասեմ, սրանց մեջ ամենաշատ ձայնը ընտրություններին հավաքել է հենց Արամ Սարգսյանի կուսակցությունը, 38758 ձայն, դա կազմում է քվեարկության մասնակցածների 3.3%, այսինքն ընդամենը 3% ձայնը հավաքել։ Սա էլ քվեարկության մասնակիցների, որ սրա համեմատում ենք ընտրողների ցուցակային թվի համեմատ,
դա մոտարապես հենա մի կիսվում է առնվազն, այսինքն է մոտարապես 1-2% ընդհանուր ձայների քանակն է մեր ընտրողների։ Ուրեմն Արամ Սարգսյանին հայ հասարակության մեջ ոչ մի մարդ չի ճանաչե, մինչև մեր ժողովրդի պատմության մեջ տեղ ունեցած այդ մեծ ողբերգություններից մեկը 99 թվականի հոկտեմբերի 27-ը։ Այսինքն նա լինելով Վազգեն Սարգսյանի եղբայրը, նրան ամենից շատ ով պիտի ճանաչեր, չէ՞, գործնականում Վազգեն Սարգսյանը։ Այսինքն կարող է որևէ ուրիշ մարդ ավելի լավ ճանաչեր նրա ինտելեկտուալ կարողությունները, նրա կազմակերպական մարդկային հատկանիշները, քան իր եղբայրը։ Ուրեմն Վազգեն Սարգսյանը իր ամբողջ գործունեության ընթացքում, Արցախյան շարժման ընթացքում, պետական կառավարման ժամանակաշրջանում Արամ Սարգսյանին իսկի չի թողել, որ, ասիկա նրա կենթանության օրոք սրան իսկի ճանաչող չէր, իսկի մարդիկ չեն իմացել, որ ասենց ախպեր են ունի։ Էմիս եղբայրը Արմեն Սարգսյանը ավելի ինձ ակտիվ գործիչ էր, ավելի շփվող մարդկանց հետ, բան գոնե բոլոր գիտեն, թե Վազգենը մի ախպեր ունի։ Սրա մասին իսկի լսող չկար, չէին էլ լսել սրա գոյության մասին։ Ու ինչ էր արել Վազգեն իր եղբոր համար, ասել էր, մեր գյուղում ամենամեծ գործարանը որն է, Արատի ցեմենտի գործարան։ Ուրեմն դու կլսես ցեմենտի գործարանի տնորեն։ Դրանից բարձր դիրք ինքը չունենել, ինչի համար, որ փոքր եղբայրն է ծնողների մոտ ամենա, որ մաման պապա մենակ չմենան, դու էլ կմենաս մոտերը, ու ոչ մի բանով չծվա, ով ասես Վազգեն Սարգսյանի ընկերն ա եղել, այլ մարտական ընկերն ա եղել, պետական կառավարման համակարգում պաշտոնների նշանակիր ա, տեղակալ խորտական, բայց իրա այս ախպեր կոչվածին նա սկի չի թողել պատգամավոր երևա, որ գոնե երևա, որովհետև ակնը գիտի, իմացել ա, չէ, ինչ ա դրա ելացը, ինչ ա դրա կա, ասել ա մաքսիմում գործանի դիրեկտոր տվեն, ընդ որում այդ գործանը չի կարացել կառավարի։ Գործանը իր պաշտոնավարման շրջանում կուտակել է հսկայական պարքեր, հետագայում երբ որ սեփականը շնորել են, այդ պարքերի առնողը ստանձնել է այդ պարքերը մարելու պարտավ, այսինքն ինքը անձնական հարստություն է կուտակել, մեկը չսրան չի հարստում, էլի հիմա ինքը ասես թանկ տուն, ավտո եւ այլն, որ մինչեւ հիմա ապրում է, այդ որտեղից դրան այդ ապօրինի հարստացումը, չգիտեմ, այդ դատախազությունը, այդ քրեական գործերը, բանը սրան բնականաբար չեն վերաբերում։ Ամբողջ կյանքում եթե դու մենակ պետական պաշտոն ես զբաղեցրել, բան, այդ ո՞նց եղա, որ դու այդ ունես վազքի տերը։ Պարզ է, գործարանի հաշվին ա եղել, չէ՞, կուտակելով հսկայական պարկեր, որը հետո սեփականաշնորհման ժամանակ գնորդներն են այդ պարկերը տարել փակե։ Ու ինքը դրան արդյունքում կուտակել է մեծ հարստություն, որը բնականաբար նորից է կրկնում, հիմա ոչ մի դատախազ, ոչ մի հակակոռուպցիոն կոմիտե, ոչ մի քնչական մարմին բնականաբար չի գնում դրա հետ։ Ինչի չի գնում, որովհետև գալին ըստ Նիկոլի Կողքը նկարվելու։ Հիմա ասածս են, հիմա կտեսնեք, որ այստեղ մարդկանց մեծ մասը հենց այս կարգավիճակում են, իրենց նախկին գործունեության հետ կապված խնդիրները քողարկելու, թաքցնելու, իրավապահ մարմինների տեսադաշ չբերելու համար են այդ ունեցնում սրա կողքը նկարվելու։ Սա հոկտեմբերի 27-ից անմիջապես հետո Ռոբերտ Քոչյանի հրամանագրով նշանակվել է Հայաստանի վարչապետ։ Ոչ ոք չէր ակնկալում, որ Արամ Սարգսյանը պիտի տնտեսությունը զարգացնի, պետությունը կառավարի։ Այն ժամանակ հիմնական խնդիր իր վարչապետ նշանակելու այն ա եղել, որ բացահայտվի հոկտեմբերի 27-ի հանցագործությունը, որը ինքը իշխանության ղեկին լինի, բան, ու այդ ժամանակ էլ գլխավոր դատախազը նշանակվել իր մտերիմ ընկերներից մեկը, Բորիս Նազարյան, եթե չեմ սխալվում, որը նաև վերջին ընտրություններին իր համամասնական ցուցակում պատգամավորի թեկնածու էր։ Հոկտեմբերի 27-ի գործի նախաքնությունը վերապահվել է իրենց ընտանիքի մտերիմ Գագիկ Ջանգիրյանին, չնայած դրա իրավունքը չկար, որովհետև ոչ հանցագործություն կատարածներն էին զինվորական, ոչ դուժողներն էին զինվորականներ, բայց որպեսզի այդ գործը տան Գագիկ Ջանգիրյանին, ձևակերպեցին, որ զոհերից մեկը Արմենակ Արմենակյանը պահեստազորի գնդապետա, մենակ այդ բանի համար գործի նախաքնությունը տվեցին Գագիկ Ջանգիրյանին։ Ու մնալով իշխանության ղեկին, ունենալով այդ իրավապահ հնարմունքը, նա տենց էլ չկարողացան այդ մեծ ողբերգությունը մեր ժողովրդի համար, ոչ միայն իրանց համար անձնական ընտանեկան, այլ մեր ժողովրդի համար այդ կարևոր բացահայտման իմաստով կարևոր այդ
կարևորություն ունեցող բացահայտումն է, որպես կարևորություն ունեցող հանցագործությունը բացահայտեն։ Այսինքն զախողեց ըստեյության, ինքը չեմ ասում պետական կառավարման բան։ Իսկ հետագա իր քաղաքական գործունեությունը, ինչքան էլ որ զարմանալի թվա, ամբողջությամբ հակադրվելա Վազգեն Սարգսյանի հետ։ Այսինքն ինչ որ Վազգեն Սարգսյանը արել են, այս տպավորությունը, որ սա ոնց որ Վազգեն Սարգսյանը չտամին լինի։ Իսկ ինչ որ ես կարծում եմ հոգեբանորեն է դա, որ կոմպլեքսավորված է, որ մինչև հիմա իր մասին խոսալուց ոչ մեկը իր ինքնուրույնությունը չի գնահատում։ Սա ասում եմ Վազգենի ախպեր, չնայած ասում եմ, էլի դա մեղք է Վազգենի հանդեպ, իրան անունը կապել իր հետ։ Տեսեք, 2008 թվականին սա ում էր պաշտպանում ընտրություններում, Լևոն Տեր-Պետրոսյանին, այն մարդու, ում որ իշխանությունից հեռացել է Վազգեն Սարգսյանը, իսկ Վազգեն Սարգսյանի պահանջով Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական է ներկայացրել, սա Վազգեն Սարգսյանի մահից հետո հայտնվել է հանրային կյանքում, եկել է Լևոն Տեր-Պետրոսյանին նորից ուզում է բերի դնի նախագահի պաշտոն, իսկ այն պահի Վազգենը Լևոնի նախագահի պաշտոնից հանել է, սա Վազգենի անվատակ եկել է հանրային կյանքում հայտնվել է, Լևոնի բերումը, որ նստածին նախագահի պաշտոն, իսկ հակառակն է անում, հասկանում եք, Վազգենին է հակադրվում, էլի իր խելքով, իր ելածով, հասկանում եք, սա ով է։ Ու հիմա էլ մնացած ամբողջ գործունեությունը իր, եթե նայեք, ուղիղ հակադրության մեջ է Վազգեն Սարգսյանի հետ, ու իրան ցավել չի պատճառում են, թե ինչ անարգանքի է ենթարկվել ոչ միայն Վազգենի ազատագրած Արցախը, Շուշի եւ այլն, այլ հենց իր եղբոր Արցանը, Շուշի քաղաքում, ու գալիս է նստում այն մարդու կողքը, ով որ այդ ամեն ինչի հեղինակն է ու պաշտպանում է այդ մարդուն, ինչի համար, ասեցի, իր կասկածելի ծագում ունեցող գույքի պահպանության համար։ Տիգրան Արզականցյան, ուրեմն սա ուժը հայրենյաց կուսակցության նախագահա, որի երևի թե ամենա նշանավոր երևելի անդամը իր կինն է, տիկին Նատալիա Ռոտենբերգ, երևի ավելի հեղինակավոր, ավելի ճանաչված, միգուցե կարող ավելի հարգված, քան ինքը։ Ուրեմն ես ինքը որպես ուժը հայրենյաց կուսակցության նախագահ Նիկոլի Հավակների բազմաթիվ անգամներ մասնակցել է, երբ որ այդ կուսակցությունը դեռ արդարադատության նախարարության կողմից գրանցված չի եղել, բայց ինքը որպես հետ է մասնակցել, մինչև այդ մասնակցել է որպես դեմոկրատական կուսակցության ներկա, դեմոկրատական կուսակցությունը ստացել է 0.39% ձայն ընտրողների, այսինքն չնչին քվեներ, որոնք ասեմ, հեսա ուրեմն դեմոկրատական կուսակցություն է, հեսա ասեմ մի քանի հազար ձայն ընդամեն, էլի մի խոսքով 0.39%, որին ընդ որում ինքը չի մասնակցել, որովհետև իր թեկնածությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովը անվավեր է ճանաչել։ Ուրեմն կասկածելի գործարար անցյալով, կասկածելի ֆինանսական վիճակով եւ նախկինում եւ հիմա, որովհետեւ պարզվում է DataLex տեղեկատվական համակարգը ցույց է տալի, որ ինքը սնանկա ճանաչվել, բայց իր քշած մեքենան, իր ունեցած հանդիպումներ, իր կատարած ծախսերը սնանկ մարդու հետ ոնց որ թե ոչ մի կապ չունեն, քաղաքական գործունեության իմաստով եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, ՀՀԿ խորհրդի անդամ, ուրեմն ազգային ժողովում եղել է ՀՀԿ խմբակցության պատգամավոր, ու այս իր կասկածելի գործունեությամբ, կասկածելի կարգավիճակով էլ հայտնվել է Նիկոլ Փաշինյանի հետ քաղաքական հանդիպումների այս միջավայրում։ Մենք ես ուզում եմ այդ հանդիպումներից իմիջիայլոց ասեմ, ոչ մի բան, տեսանյութ, որտեղ ձայն լսվի, դեռևս չի հրապարակ, այսինքն կառավարության կայքում, որ նայեք, կամ միայն լուսանկարներ են հրապարակված հիմնականում, կամ լուր անձայն տեսանյութեր, ռեպո, որպիսի լրատվականները դրանից ռեպորտաժներ պատրաստեն, բայց ասենք օրինակ մի ձայնագրություն չկա, որ մարդ լսի, իմանա, ասենք օրինակ Տիգրան Արզականցյանը որևէ հարցի վերաբերյալ ինչ խորհուրդ է տալի Նիկոլ Փաշինյանին, որ մենք էլ իմանանք, ասենք Նիկոլ Փաշինյանի խորհուրդը ընդունում է, չի ընդունում, էլի, կամ ասենք օրինակ Արամ Սարգսյան ինչ խորհուրդ է, էլի, դա տալի Նիկոլ Փաշինյան, շատ հետաքրքիր է, էլի, մենք լսել, թե սրանք ընդհանրապես սրանցից բոլորը ցանկացածին կարելի է ասել, ինչ խորհուրդներ են տալի։ Ուրեմն Տիգրան Խզմալյան,
Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ ստացել է 0.19% ձայն։ Մա տենամ էսի քան դա 2440 ձայն, այսինքն ամբողջ հայրապետությունում, ամբողջ Հայաստանում Տիգրան, ուրեմն Խզմալյանի կուսակցության օգտին քվեարկել է 2440 մարդ։ Երբ որ ես տնտեսագիտական համալսարանի կառավարման ֆակուլտետի դեկանն էի, մեր ֆակուլտետում սովորում էր մոտավորապես 2000 ուսանող։ Այսինքն մի ֆակուլտետի ուսանողների չափ ձայնը ստացե այս մարդը եւ կոչվում է քաղաքական գործիչ։ Նայեմ ես ասում եմ սալավ ի՞նչ կենսա, առանձնապես ոչ մի կենսագրություն, ամենտեղ հանդես է գալի որպես կինոռեժիսոր, կինոռեժիսոր Տիգրան Խզմանյան։ Կինո մտ հետաքրեց ինձ, էլ ասել մա տենամ այ մարդ, ես սրա ես չի որ է սաղորը կինոյում նայեմ, բայց ինձ էլ չի էլի որ մեկ ուսացած եմ ես մեր հանրային կյանքից մշակութը։ Այ մարդ, ես ոչ չեմ հիշում որ մի հատ կինո նայածել եմ, ու ասեն որ այդ կինոյի ռեժիսորը կամ չգիտեմ սցենարիստը բանը Տիգրան Խզմալյանը լինի։ Մտա Վիկիպեդիայում նայեմ եմ, հեղինակել է 3 հեղինակային եւ 17 վավերագրական ֆիլմ, այսինքն ոչ մի գեղարվեստական ֆիլմ չի, այլ այդ ֆիլմերի վերնագրերն ես նայում անհայտ, այսինքն ըստ էության բան էլ, դες մոնտաժի ռեպորտաժների պես մի բան էլ, դες սարքի բան, անը դրեք այն որում բոլորը նկարել են մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, եթե ֆիլմ կա իր անունով գրանցած, դա վերջին եղել է 2014 թվականին, 1997-ից 2005 թվականներին էլ եղել է գլխավորել է հերոստաֆիլմերի Երևան կինոստուդիան, որը փակվել է։ Այսինքն իր պաշտոնավարման շրջանում այդ հերոստաստուդիան էլ վերացրել է, կործանել է, չի կարողացել ղեկավարի ու հանգեցրել է դրա փակմանը։ Երկար ժամանակ ղեկավարել է ու փակվել է։ Հիմա այս իրան վստահված հերոստաստուդիան վերացրած առանձնապես ոչ մի բանով աչքի չընկնող հասարակության մեջ հեղինակություն չվայելող ընդամենը 2000 մարդու քվեստացած մարդը ամեն ամիս հանդիպում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ինչ որ հարցեր քննարկելու։ Ես օգոստոսի 23-ին հանրահավաք հրավիրեցի, ասի Նիկոլ Փաշինյանից հանդիպում եմ ուզում, սա ինձ հետ չհանդիպեց։ Այդ հանրահավաքին 5000 մարդ էր հավաքվել, 5000 մարդը Էդի երկու անգամ ավելի շատ մարդ հավաքվել էր օգոստոսի 23-ին իմ հրավիրած հանրահավաքին, քան որ քվեարկել են Տիգրան Խզմալյանի կուսակցության օգտին ամբողջ հանրապետությունում։ Լավ, դու դրա հետ ամեն ամիս հանդիպում ես, բայց էլ քեզից ընդամենը մի հանդիպում է ուզել, որ բացատրեմ քեզ, որ դու ինչ քյուրի մատություն ես, պետք է հրաժարական տաս, թողես գնաս, աղետ չբերես մեր պետության, մեր ժողովրդի գլխին։ Բայց ո՞նց է, դու իմ հետ չես հանդիպում, վախենում ես այդ հանդիպումից, բայց Տիգրան Խզմալյանի հետ ամեն ամիս հանդիպում։ Նույն այդ Լևոն Շիրինյան կոչվում է Հայաստանի քրիստոնյա ժողովրդական կուսակցության նախագահ, ստացել է 1.5% ձայն, բայց ընդ որում այդ 1.5%-ը ստացել է ոչ թե մենակ, այլ Շիրինյան-Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք, այսինքն ենթադրվում է, որ այդ մոտավորապես 19200 ձայն է ստացել։ Դե կարող են Արման Բաբաջանյանը էլ ինչ որ մի հեղինակություն ունեցել այդ ձայները ստանալու գործ, այսինքն որ դա կիսում ես, ստացվում է որ մի 10000 ձայն մոտավորապես իր օգտին, հաշվենք որ քվեարկել են էլ այդ իր հակառուսական այդ հիստերիկ բաների տեսակի բաների այս ընդհանուր ֆոնի մեջ։ Հիմա սա գնում ամեն ամիս նստում Նիկոլ Փաշյանի խորհուրդներ է տալի։ Այստեղ շատ հետաքրքիր մի հատ կերպար կա այդ ամենապարտաճանաչներից Մհեր Տերտերյանը։ Էսի լրիվ մատ պատրաստի ձեռք բերում է, էլի։ Սրա կուսակցությունը մի քիչ տեխնիկական խնդիր եղավ, կներեք ոնց որ վերականգնվել է ինտերնետը։ Հասանյութը նայած է լինում իմ ուղի։ Եկավ, ոնց որ վերականգնվես նորից։ Իմ այդ տեսանյութը հիմա կարող է նայ 1000 մարդ արդեն նայած լինի։ Սրա տեխնատության օգտին քվեարկել է ընդամենը 960 մարդ։ Ուրեմն Մհեր Տերտերյանը, ես մի տեղից ինֆորմացիա ունեցա, որ սա նաև հանդիսանում է Ղազախստանի քաղաքացի։
Այսինքն ըստ մեր ընտրական օրենսգրքից համանդրության իրավունք չուներ մասնակցել ընտրությունների, որովհետև Հայաստանում ընտրությունների տեխնացում պետք է լինի վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ինք եղել է նաև Ղազախստանի քաղաքացի, եղել է վարչապետի խորհրդական 2017-18 թվականներին։ Մամուլում տեղեկություններ կան, որ անցնում է մի շարք քրեական գործերով, բազմաթիվ խառը պատմությունների մեջ։ Ոչ մի հրապարակային ելույթով կյանքով հանդես չի եկել։ Ոչ մի հարցի վերաբերյալ տեսակետ չի ներկայացրել։ Մամուլում տեղեկություններ կան, որ իր հայրը Ղազախստանում եղել է ինչ-որ մի տարածաշրջանում Հայաստանի պատվո հյուպատոս, եւ այնտեղ նույնպես կապված է քրեական որոշակի գործեր են հարուցվել տնտեսական գործունեության իմաստով, քրեական գործեր են հարուցվել այդպես պատմությունների մեջ։ Հիմա այս մարդը 960 ձայն ստացած մարդը վարչապետ Նիկոլ Փաշինյանի խորհրդականն է ամեն ամսվա ռեժիմով, ով որ եղել է նաև Կարեն Կարապետյանի հասարակական հիմունքներով խորհրդականը 17-18 թվականին։ Ես ուզում եմ հասկանամ, էլ այսինքն էս ինչ սկզբունք է, էս ինչ ձևով են ընտրվում այս մարդիկ, էս ովքեր են էս, պարզա չէ, որ սրա անդեղ գտնվելու իմաստը որն է, էս քրեական գործերը, որ իրա վրա հարուցված է, հիմա ցանկացած քննիչ ոնց է, մեր հետ կապված գործերը ոնց է, չեն հարուցում, հանցագործություններին չեն բացահայտում, սրա դեպքում է պետք է հակառակն են, այդ քննիչը պետք է նայի տեսնի, որ սա ամենամեծ վարչապետի հետ հանդիպումա, դե գիտի, որ հեսա մի ամիս հետո էլ է հանդիպելու, բնականաբար էս կարգավիճակը օգտագործումա իրա իրավական վիճահարույց պրոբլեմատիկ խնդիրները լուծելու, կամ եթե բիզնես ունի, իրա բիզնեսները առաջ մղելու եւ այլ համար, որ տանեց իրա նկարները ցույց տա բանին, քննիչներին, իրավապահ մարմնին, ասի դե գիտեք ինչ, ես վարչապետի մոտ գնացող եկացող մարդ եմ, էս են սրանք։ Դավիթ Սանասարյան, Ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար, ստացել է 0.31% ձայն, 0.31 էդի 3915 ձայն ամբողջ հանրապետությունում Դավիթ Սանասարյանին քվյարկել է այդքան մարդ։ Նախկինում եղել է ժառանգություն կուսակցության անդամ, ակտիվությունը ցուցաբերել բոլոր քաղաքացիական շարժումների, կապ չունի էներգետիկի Երևանը 150 դրամա, պարտադիր կենսա թոշակային, ոչ մի բան կապ չունի, այնքան որ փողոց մարդուս գա, այս դրանց մեջ կանգնած է։ Հետագայում հետ իրայաց սկզբունքային դիրքորոշումները չի, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը շարունակեց պարտադիր կենսա թոշակային կուտակային համակարգը, ինքը ոչ մի սկզբունքային դիրքորոշում դրա վերաբերյալ չի հայտնել, որ ասի գիտես ինչ, մենք դրա դեմ պայքարել ենք, մենք նույն Մանեթ Հանդիրյանը, չէ՞, այ բանը սոցիալ նախարարներ այդ պայքարի առաջամարտիկներից էր, գնացել է Նիկոլ Փաշինյանի կառավարությունում պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգ էր զարգացնում, նույնը էսի է։ Ուրեմն ադրբեջանա թուրքական հեղապետ ապրիլին բանի 2016 թվականի այդ Սասնա ծռերի գրոհին ակտիվ բան այդ խմբավորման մեջ չէր գրոհին մասնակցած, բայց դրա հետ կապված հասարակական շարժման ակտիվ մասնակից եւ այլն, ադրբեջանա թուրքական հեղափոխության ակտիվ մասնակից, շատ քիչ վիդեոներ կան, ֆոտոներ կա, որ Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած չլինեն, ու ինչ առնում, միանգամից նշանակում է վարչապետին ենթակա վերահսկողական ծառայության ղեկավար, այդ ղեկավար նշանակելուց հետո սկսում է ապօրինի քաղաքական հետապնդումները այն համայնքի ղեկավարների նկատմամբ, ովքեր որ պետք է ասես Նիկոլ Փաշինյանի պաշտոնակարվեն, գնացել էր այդպես չպլանավորված ստուգումներ էր անցկացնում Անի համայնքում, Ուրցածոր համայնքում, որտեղ պահանջում էին համայնքի ղեկավարի հրաժարականները, Հասան այդ հրաժարականներին, այսինքն վարչական ռեսուրսը այդ քաղաքական նպատակներով օգտագործելու, հետո պարզվեց, որ պաշտոնավարման շատ կարճ ժամանակահատվածում հայտնվեց մի հատ մեծ կոռուպցիոն սկանդալի կենտրոնում, ազգային անվտանգության ծառայությունը քրեական գործ արուցեց, ձերբակալեցին, լիազորությունները դադարեցվեց որոշ ժամանակ, նոր դրանից հետո էլ պաշտոնակարվեց։ Այսինքն այս ամբողջ ժամանակ այս անարդարությունների, նախկին իշխանությունների դեմ իր այս անողոք պատերազմի պայքարի արդյունքում ընդամենը մի քանի ամիս պետական պաշտոն զբաղեցնելով հայտնվեց կոռուպցիայի մեջ, եւ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում կոռուպցիոն սկանդալի կիզակետում գտնվելու պատճառով ԱԱՀ-ի իրանց կողմից ստեղծված ԱԱՀ-ի բացահայտումներով
պաշտոնից հեռացվել է։ Հիմա եկել է նստել է Նիկոլ Փաշինյանի, սա խորհուրդներ է տալի։ Հələ որ նայում ես, ասում ես, ես մարդը կյանքում է, էլի միտեղ որտես աշխատել դու, ում ենթակայությամբ ես աշխատել, ինչ պատասխանատվություն ես կրել կյանքում քո որևէ հարցի համար եւ այլն։ Էլ չեմ ասում ես բանին, սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությունից երկու մարդ ա մասում նված Նիկոլ Փաշինյանը, Սեթրակ Աճեմյան կոչվում է Հայաստանի վարչության ատենապետ եւ Համբիկ Սարաֆյան կենտրոնական վարչության ատենապետ։ Այս կուսակցությունը ընդհանրապես 0%-անոց է, որովհետև 2021 թվականի ընտրություններին ընդհանրապես չի մասնակցել։ Այսինքն սրանց մասին ոչ մի բան հնարավոր չի խոսել, որովհետև այս մարդիկ ովքեր են։ Այսինքն փողոցից մարդ էլի բռնել բերելին, ասում են դու գիտես ինչ, արի նստի ստեր Նիկոլ Փաշինյանի հետ, որ նկարվես, որովհետև ինքը հանդիպում է արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ։ Դեսեք այսքան բան թվարկեցի, չէ՞, սրանք կուսակցություններ են։ Ասենք մի հատ կուսակցությունը ինչ ենք մենք պատկերացնում։ Օրինակ ես չեմ ասում, չէ՞, որ ես կուսակցություն եմ, ասում ես մարդ եմ, էլի մենակ մարդ եմ, ես կուսակցություն չեմ։ Բայց սրանք օրինակ կուսակցություն են, այնտեղ ես կուզեմ իմանամ, ենթադրենք, ասենք Մհեր Տերտերյանի կամ Դավիթ Սանասարյանի գխավորած կուսակցության Սյունիքի տարածքային կազմակերպություն կա թե չէ։ Ընդդեմ իրանք հասցե ունեն թե չէ։ Մի մարդ կա, որ ընդդեմից այդ կուսակցության անդամը հանդիսանում, կամ ասենք Վանաձորում, կամ չգիտեմ, այդ ուրիշի քաղաք, ասենք Վարդենիսում, այսօր որ հրետակոծվում է մարտական բանի մեջ, ասենք այդ կուսակցությունը Երևանից բացի մեծ գրասենյակ ինչ որ տեղ ունեն, թե՞ չէ։ Կարո՞ղ ասեք Երևանում է գրասենյակ ունեն սրանք։ Այսինքն անունները դրել են կուսակցություն, քաղաքական ուժ, քաղաքական ուժ, հասկանում ես, եթե մենք քաղաքական կուզա, եթե մենք ընտրությունների են մասնակցում, մի պատես մարդու ձայն են ավակում Երևանում, երևի այդ Երևանում չէ, Աբովյանում մեծ բազմաբնակարանային շենք կա, Զոնքանչի լեզու են ասում, դες երկար, դες շենք կա կատակող ժողովուրդ, երևի այդ շենքում ավելի շատ բնակիչ կա, քան ենթադրենք Դավիթ Սանասարյանը ամբողջ հանրապետությունում ստացել է քվե։ Էլ չասեմ, չգիտեմ բանի մասին, էլի ասենք այն ինչ են, Մհեր Տերտերյանի մասին, Մհեր Տերտերյանը ընդհանրապես ինչ երկու պատյեստ բնակիչի, մեր գյուղերում ասենք Վայքի գյուղերը, որ փոքր գյուղ է, ավելի շատ մարդ ապրում, քան ամբողջ հանրապետությունում կուսակցության օգտին ձայն է տվել։ Սրանք համարվում են արտախորհրդանական քաղաքական ուժեր։ Կամ Սամվել Բաբայանը, որը 2022-ից դադարեցրել է իր մասնակցությունը, պաշտպանության բանակի հրամանատար, ժամանակին Արցախյան առաջին պատերազմի նշանակալի ազդեցիկ դեմքերից ռազմական գործիչներից մեկն է լե եւ կարծում եմ արժանիորեն վաստակել է Արցախի հերոսի կոչումը, բայց 44 օրյա պատերազմից հետո կամովին հրաժարվել է այդ պարգևից, այդ կոչումից, հետավերադարձրել իր պաշտոնավարման շրջանում մահափորձա կազմակերպել Արցախի հանրապետության նախագահի նկատմամբ, դատապարտվել ազատազրկման, կրել է իր պատիժը, ադրբեջանա թուրքական հեղափոխությունից հետո մասնակցել է Արցախում 2020 թվականի եւ նախագահական ընտրությունների եւ իր գխավորած կուսակցությունը խորհրդանական ընտրությունների, բայց պարտվելուց հետո նշանակվել է Արայիկ Հարությունյանի կողմից Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար եւ անվտանգության խորհրդի փոքր 11 հոգանոց աշխատակազմը պահանջ է ներկայացրել, որպեսզի մեծացվի, դառնա ազդեցիկ մարմին, կարծեմ մինչեւ մի 60 աշխատող պիտի ընդ աշխատեր, չգիտեմ ընդունել են դրանց թե չէ։ 44 օրյա պատերազմում եղել է այդ կարգավիճակում, այսինքն Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար, բայց կասկածելի ներգրավվածությամբ պատասխանատու որոշումների կայացման գործընթացին, Աննա Հակոբյանի հետ ունեցած առնչություններին, նրա Արցախում ապօրինի գտնվելու ժամանակահատվածում հրամանատարաշտաբային կետ այցելություններին, այնտեղ որոշումների կայացման գործընթացի մասնակցությանը, ինչի իրավունք ունենալ չունենալու հարցը կարծում եմ դեռևս շատ վիճելի է եւ պետք է պարզաբանել։ Եվ հիմա նա նույնպես պարզում է, ինչ որ որոշակի շրջանում եղել է Նիկոլ Փաշինյանի խորհրդատուներից մեկը։ Եզրակ ընդհանուր ամփոփելով հետեւյալն այս թեմայի եզրահանգումները, որ Նիկոլ Փաշինյանը նախ առաջին փաստացի տապալել է սահմանադրությամբ ստեղծված, սահմանադրության պահանջով գոյություն ունենալու իրավունք եւ
կարգավիճակ ունեցող հանրային խորհուրդը։ Ստեղծել է մի հատ արտախորհրդանական ուժերի անհասկանալի ձևաչափ, որը չունի իրավական օրինական ոչ մի հիմք և ոչ մի տրամաբանական կառուցվածք։ Պարզ չի, թե քանի մարդ պետքա դրան մասնակցի, քանի մինիմում մասնակիցների քանակ ինչպես պիտի լինի, ով է ընդգրկվում դրանում, ով ընդեղ դուրս չի գա, ով է ընդեղից դուրս գալի։ Այստեղ գտնվող մարդիկ ունեն կասկածելի բոլորը գրեթե առանց բացառության, կարգավիճակ և կենսագրություն։ Ունի ակնհայտ հակառուսական ուղղվածություն, այսինքն սրա հիմնական նպատակը այն է, որ ռուսներին ցույց տան, որ հակառուսականությունը, հակառուսական գործիչները Հայաստանում ընդունելության են արժանում ամենաբարձր մակարդակում, դրա հետ միասին ստեղծում են նաեւ կեղծ ժողովրդավարական պատրանք, շղարջ, թե իբր թե Հայաստանում տեղ ժողովրդավարությունը, նույնիսկ խորհրդանից դուրս գտնվող քաղաքական ուժերը վարչապետի մոտ լսել են, այն դեպքում, երբ որ ասենք, օրինակ կուսակցություններ կան, որոնք էական ձայներ են հավաքել այդ ընտրություններին, ու նրանք որևէ ձևով մասնակից չեն դառնում, ասենք օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, չէ, 50,000 ձայն հավաքել, Հայ ազգային կոնգրեսը 20,000 ձայն հավաքել, ազգային ժողովրդական բևերը 18,000 ձայն հավաքել, 5,165 ազգային պահպանողական շարժումը 15,000 ձայն հավաքել, Հայոց հայրենիք կուսակցություն 13,130 ձայն հավաքել, այսինքն այդ կուսակցություններին, որոնք որ հիմնական քվեներ են ստացել, նրանք որևէ կերպ այս ձևաչափում ներգրավված են, բայց այն ամենակից ձայներ հավաքածներ են 0.0%, 1%, ասում եմ ամենաշատը սրանց մեջ ձայն հավաքածը Արամ Զավեն Իսաքսյանը 3% են էլ քվեարկության մասնակիցների 3%, ընտրողների ընդհանուր թվի առումով աննշան բան, ու սրա հիմնական նպատակներից մեկն էլ նաև Փաշինյանի ինքնահաստատումն է, որ ցույց տա, որ ինքը մարդամեջ գոյություն ունի, իր այդ մարդիկ հարցեր են քննարկում, իր այդ մարդիկ պատրաստ են խորհրդակցելու եւ այլն, եւ իր ավելորդ զարզակությունների հերթական միջավայրն է։ Սա ապուրինի անտրամաբանական, անօրինական մի խմբավորում է, որը ընդամենը նպատակ ունի շղարջ ստեղծել մեր հասարակության մեջ։ Այսքանը այս մեր ժողովրդի հանճարեղ զավակների այս վերնատան մասին, որը ես վերնագրել էի իբրև արտախորհրդան, այսինքն այն, ինչ գոյություն ունի մեր խորհրդանից դուրս, այնպես որ մի ողբերգություն փաստացի մենք ունենք խորհրդարանում, մի շատ ավելի մեծ ողբերգություն իշխանական միջավայրը նկատի ունեմ, գոյություն ունի այդ խորհրդանից դուրս։ Այսքանը այսօրվա թեմայի շրջանակներում, եկող շաբաթվա համար նորից կպատրաստեմ և ձեր ուշադրությանը կներկայացնեմ շատ հետաքրքիր թեմա, ավելի շուտ թեմաների շարք, որը վերաբերում է պետության կործանմանը, առանձին-առանձին ներկայացնելով իշխանության թևերում տիրող իրավիճակը, այսինքն ինչ իրավիճակ է տիրում օրենսդիր իշխանության մեջ, ինչ իրավիճակ է տիրում գործադիր իշխանությունում, դատական իշխանությունում, տեղական ինքնակառավարման համակարգում, որպեսզի ձեզ համար տեսանելի լինի, թե մեր պետության այս ողբերգական վիճակը ինչի հետևանքն է, պետական բոլոր ինստիտուտների հիմնահատակ հետևողական քանդելու հետևանքները և դրա կոնկրետ իրավիճակները, դրանք ես կներկայացնեմ եկող շաբաթվա ընթացքում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ուշադրության համար։